Ազատություն ռադիոկայանը։ Երկու հարց ռուսաստանյան այցի հետ կապված, արդյոք Ռուսաստանի փոխվարչապետի հետ քննարկվեց ԵԱՏՄ-ի սահմանափակումները, որոնք Հայաստանի նկատմամբ կիրառվում են, Հայաստանի արտադրանքների նկատմամբ, եթե այո, ինչու չհաջողվեց հասնել փոփոխության, որովհետև կարծես թե ոչ մի բան չի փոխվել և ուզում եմ հարցնել նաև Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող վերջին իրադարձություններից։ Իրավապահները նրան բերման ենթարկեցին, տարածեցին տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչ մոտեցմամբ են աշխատում, կալանավորվեց։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, ձեզ գոհացրեց այն, ինչ արեցին իրավապահները, և արդյոք դուք համարում եք, որ ձեր նախընտրական խոստման առնվազն մի մասը, նրան բանտ նետելը, կատարված է, հիմա մնում է ունեզրկման պրոցեսը իրականացնեք։ Շնորհակալ եմ հարցերի համար։ ԵԱՏՄ-ի հետ կապված Ռուսաստանի Դաշնության կառավարության ղեկավարի հետ ունեցել ենք բաց, անկեղծ, բարեկամական քննարկում, ձեռք են բերվել մի շարք պայմանավորվածություններ, այդ պայմանավորվածությունների մանրամասները չեմ կիսի այս պահին, սպասելով, որ դրանք իրականություն դառնան, որպեսզի դուք բոլորը տեսնեք։ Ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, իրավապահները գործում են իրենց լիազորությունների շրջանակներում և Հայաստանի Հանրապետությունը գործում է իր լիազորությունների շրջանակներում, այդ թվում Հայաստանի Հանրապետության ժողովրդի տված մանդատի շրջանակում։ Այսինքն ձեր նախընտրական խոստման մի մասը արդեն համարում եք իրականացած ձեր ընտրողներին։ Նախընտրական իմ խոստումները կհամարեմ իրականացված, եթե, ինչպես և խոստացել եմ, ամբողջ թալանվածը բոլորի հատիկ-հատիկ մինչև վերջ հետ բերվի և տակը մնա այն, ինչին որ ձեզ հայտնի շրջանակները արժանի են։ Այդ ժամանակ կհամարեմ, որ իմ նախընտրական խոստումը կատարված է։ Հաջորդ հարցը։ Այն ժամանակ, երբ որ մարտի 1-ի գործով պատասխանատուները ենթարկվեն պատասխանատվության, այն դեպքում, որ խարդախությամբ և գցելով հարստություն կուտակածները ենթարկվեն պատասխանատվության, ոչ, չեմ համարում, որ իմ նախընտրական խոստումները կատարվել են։ Պարոն վարչապետ, շարունակելով Ծառուկյանի թեման, քարոզարշավի ընթացքում դուք Ծառուկյանին ուղղված հետևյալ խոսքերն եք ասում. «Գլուխդ պատին կտաս, սաղին չոքացնելու բերելու ենք պատասխանատվության, Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել ա, ես քեզ ասում եմ»։ Եվ ձեր այս հայտարարությունից, հրապարակային սպառնալիքից հետո մենք տեսնում ենք, որ ԱԱՑ-ականները գնում են կանգնած, ոչինչ չանող, ժպտացող Գագիկ Ծառուկյանին թևերից բռնում են և գցում են հատակին։ Սրանով դուք ի՞նչ ուղերձ եք փոխանցում հանրությանը, մյուս անձանց, ի՞նչ եք ուզում դուք սրանով ասել, որովհետև մեր տեղեկություններով այդ տեսարանը եղել է այն ժամանակ, երբ որ ԱԱՑ-ն մտել է Ծառուկյանի առանձնատուն, իսկ ձերբակալումը եղել է դրանից 12 ժամ անց։ Եթե դա ձերբակալման բուն պրոցեսը չէր, ապա այդ տեսարանը ինչի էր բեմադրվում, սրա ուղերձը, մեսիջը հանրությանը ո՞րն է, պարոն վարչապետ, և Ծառուկյանի կենդանիների այդ թեման 2000-ականներից, եթե չեմ սխալվում, մամուլում շրջանառվում է, բայց գոնե ձեր իշխանության օրոք դա հայտնի էր 2020 թվականից, երբ որ ԱԱՑ-ն ընտրակաշառքի գործով մտավ, կադրեր հրապարակվեցին, նաև այդ խրտվիլակներից, կենդանաբանական այգուց, ավելին 2024 թվականին մի բլոգեր միլիոնանոց լսարանով մտավ, այդ ամեն ինչը նկարահանեց, Քննչական կոմիտեն քրեական վարույթ հարուցեց, բայց հետո գործը տեղից չէր շարժվում, ինչքան հարցնում էինք, ասում էին զարգացումներ չկան։ Եվ հիմա այսպիսի կարծիքներ կան, քննադատություններ ձեզ ուղղված, պարոն վարչապետ, որ գիտեիք, չէիք դա օգտագործում և պահում էիք որպես մահակ ընդդիմախոսների, ընդդիմադիրների նկատմամբ և քաղաքական նպատակահարմարության պայմանավորված դա օգտագործում եք։ Ինչպես կմեկնաբանեք այս ամենը։ Բանեմ հետևյալ կերպ, որ ինչպես ասել եմ, 8 տարի մենք ստիպված ենք եղել պայքարել, այդ թվում դատաիրավական մաֆիայի դեմ, և այն մարդիկ, ովքեր չեն ենթարկվել, և այդ գործերը, որոնք պատշաճ ընթացք չեն ստացել, պատշաճ ընթացք չեն ստացել, այդ թվում հանցավոր պայմանավորվածությունների պատճառով, և մարդիկ շարունակել են իրենց արտոնյալ զգալ, և դատաիրավական համակարգը այդ թվում նորմալ չի գործել։ Հիմա Հայաստանի ժողովրդի եւ կառավարության ակնկալիքն է, որ դատաիրավական համակարգը նորմալ գործի, որպեսզի դա նաեւ նրա մասին է խոսում, որ մինչեւ հարցերը չեն հասնում համաժողովրդական քաղաքական մակարդակի, ինչ որ խնդիրներ շարունակում են տենց տեղապտույտի վիճակում հայտնվել։ Օրինակ, ասում են, որ քաղաքական հետապնդում, ես ասում եմ, որ ընդհակառակը տեղի է ունեցել մինչև վերջերս քաղաքական չհետապնդում, որովհետև այդ թվում պետական համակարգում գործող շոշափուկները նախորդ քաղաքական իշխանությունների պրոտեկցիոն պայմաններ են ստեղծել շատերի համար։ Եվ դրա վերջը պետք է տրվի, եւ դրա վերջը պետք է տրվի այդ թվում ժողովրդի տված մանդատով։ Գիտեք, իսկ առաջին հարցի հետ կապված։ Երկու հարցի հետ կապված է։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Արման։ Պարոն Փաշինյան, նորից պետք է անդրադառնամ Գագիկ Ծառուկյանի ձերբակալությանը, այդ դրվագներին։ Օրինակ, դուք որ այդ տեսնում եք, ինչ եք զգում։ Այսպես մարդը կանգնած է, ած աշխատակիցը սենց խփում է, հա, այդ այն տրամաբանության մեջ է, որ պառկեցրեք գետին, ձեր նախորդ հրահանգները փռեք ասֆալտին, պառկեցրեք գետին, որ ձեր հոգին փառավորվի դրանից։ Սա մեկ հարց եւ պարոն Փաշինյան, Բայրամովը էլի խոսել է սահմանադրական փոփոխությունների մասին եւ եթե չհանենք տարածքային պահանջները, այսպես ասած, չակերտավոր սահմանադրությունից, խաղաղության պայմանագիր չի կնքվելու։ Ի վերջո սահմանադրության տեքստը թեև նախարարն ասել էր, որ մարտին կհրապարակվի, մինչև հիմա մենք այդ տեքստը չենք տեսել։ Ինչ եք պատրաստվում անել, երբ է լինելու այդ տեքստը, երբ ենք տեսնելու եւ երբ են այդ Ադրբեջանի ասած փոփոխությունները տեղի ունենալու։ Կարողանալու եք դա անեք, եթե չունեք սահմանադրական մեծամասնություն։ Ես ձեզ համար նորություն ունեմ, ես ձեր նկարագրած տեսարանները չեմ տեսել, որովհետև դրանք ինձ չեն հետաքրքրում։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես ձեր նշած տեսարանները չեմ տեսել, ընդհանրապես գաղափար չունեմ, թե ինչի մասին եք խոսում, դրանք ինձ հետաքրքիր չեն։ Իսկ ինչ վերաբերվում է ասֆալտին փռելու եւ ոչ միայն փռելու հրահանգներին, այդ հրահանգները տրվել են շատ վաղուց եւ հարցը թե ինչու այդ հրահանգները մինչեւ հիմա չեն կատարվել։ Այսինքն հարցը տեղ է, ինչու այդ հրահանգները նախկինում չեն կատարվել։ Ինչ որ ասել եմ, ասել եմ, ինչ որ ասել եմ, պետք է դառնա իրականություն, որովհետեւ այդ թվում են պատճառով, որ Հայաստանի ժողովուրդը քվեարկել է դրա օգտին եւ դրա օգտին է քվեարկել։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանից հնչող հայտարարություններին, մենք շարունակելու ենք աշխատել խաղաղության հետագա ինստիտուցիոնալացման վրա եւ ես ասել եմ, որ նախկինում էլ ասել եմ, հիմա էլ ասում եմ, մենք արտաքին քաղաքականության ոլորտում Հայաստանի ներքին կյանքին վերաբերվող հարցեր չենք քննարկում, սահմանադրության փոփոխության օրակարգը ներառված է Հայաստանի Հանրապետության կառավարող մեծամասնության նախընտրական ծրագրում եւ դա փաստ է։ Այսինքն նախընտրական ծրագրում արձանագրված է նոր սահմանադրության ընդունման անհրաժեշտությունը եւ ժողովուրդը քվեարկել է 726,000 մարդ քվեարկել է դրա օգտին։ Այլ բան, որ խորհրդարանում ուժերի հարաբերակցությունը զուտ սովորական սահմանադրության փոփոխության տրամաբանությամբ այնպիսին չէ, որ դա մեզ հայտնի մեխանիզմով իրականացվի, բայց այդ օրակարգ կա, դա նախընտրական պարտավորություն է, մենք պետք է դիրքավորվենք, վերլուծենք իրավիճակը եւ դիրքավորվենք այդ թեմայի շուրջ։ Կհրապարակենք պատեհ առիթով։ Դե այն ժամանակ ինչ հապաղումը նրանում էր, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամները, երբ որ մենք քննարկում ունեցանք, նրանցից շատերը ունեին առաջարկներ, եւ մենք հասկացանք, որ այդ առաջարկները, քանի որ նախընտրական շրջան է մոտենում, հանդարտ աշխատանքային պայմաններում չենք կարողանալու քննարկենք, եւ որոշեցինք, որ առաջարկների ժամկետը հետաձգենք մինչեւ ընտրություններից հետո, որպեսզի այդ առաջարկները հանդարտ պայմաններում կարողանանք քննարկել, չստացվի, որ առանց պատշաճ քննարկումների ներթիմային ինչ որ տարբերակ է հրապարակվել։ Հիմա այդ ժամկետը առաջարկների ներկայացման սպառվել է, առաջարկները քննարկվել են, վերջին անգամ, երբ որ մենք խոսում ենք, մի առաջարկ է, եթե չեմ սխալվում, մնացել, որի շուրջ պետք է որոշում կայացնենք, որից հետո կհրապարակենք տեքստը։ Կոնկրետ ժամկետներ հիմա չեմ ասի, նկատի ունեմ, բայց մինչև տարվա վերջ կհրապարակենք։ Շնորհակալություն, Հանրային հեռուստաընկերություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թեման շարունակելով հետաքրքիր է ինչ զարգացումներ կան սահմանազատման գործընթացում։